Ողջույն։ Այս դասին եկեք նայենք մի քանի օրինակներ, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե կորստի ֆունկցիան ոնց է աշխատում ու ինչ է նա մեզ պետք։ Նախորդ դասին տեսանք, թե հիպոթեզը գծային ռեգրեսիայի համար ինչ տեսք ունի, թետա 0 կոմանց թետա 1x, պարամետրերն են թետա 0-ն եւ թետա 1-ը եւ կորստի ֆունկցիան ունի հետեւյալ տեսքը։ Եվ մեր նպատակն է մինիմիզացնել կորստի ֆունկցիան թետա 0 եւ թետա 1 արժեքների համար, այսինքն այս արտահայտության ելքային արժեքը պետք է լինի երկու թիվ, զույգ, թետա 0 եւ թետա 1-ի արժեքներ, որի դեպքում մեր կորստի ֆունկցիան ընդունում է մինիմալ արժեք։ Եկեք բարձրացված օրինակ նայենք, երբ որ մեր թետա 0-ն հավասար է 0-ի, այսինքն մեր հիպոթեզը ունի թետա 1 անգամ x տեսքը։ Մեր պարամետրները, երկու պարամետրները կդառնան մի պարամետր, թետա 1, քանի որ թետա 0-ը 0 է, եւ կորստի ֆունկցիան արդեն կդառնա ֆունկցիա միայն թետա 1-ից, թետա 0-ն հավասար է 0-ը։ Նպատակը արդեն կլինի մինիմիզացնել մեր կորստի ֆունկցիան ըստ թետա 1-ի։ Okay. Մենք պետք է լավ հասկանալ հիպոթեզը եւ կորստի ֆունկցիան։ Հիպոթեզը եւ կորստի ֆունկցիան։ Պաստորեն հիպոթեզը ֆունկցիա է x-ից, իսկ հիպոթեզը ֆունկցիա է թետա 1 պարամետրից։ Եկեք նկարենք երկու ֆունկցիան, որպեսզի ավելի լավ պատկերացնենք։ Եկեք առաջինը հիպոթեզը փորձենք նկարել, ինչ որ կոնկրետ դետայի դեպքում։ Ենթադրենք ունենք հետևյալ 3 կետը եւ վերցնենք մեր թետա 1-ը հավասար 1։ Այդ դեպքում մեր բարձրացված օրինակի համար հիպոթեզը կունենա հետևյալ տեսքը՝ թետա 1 անգամ x, թետա 1 հավասար է 1, այսինքն մեր հիպոթեզը կլինի հավասար x, որը կլինի ուղիղ կից, այսպես անցնում է 0 կետով x-ի ցանկացած արժեքի դեպքում, նա համապատասխանում է նույն արժեքը մեր հիպոթեզը, այսինքն 1-ի դեպքում հավասար է 1 արժեքը ֆունկցիայի այս գծի եւ 2-ի դեպքում հավասար է 2-ի, 3-ի դեպքում հավասար է 3-ի։ Հիմա փորձենք կորստի ֆունկցիան հիշել, ունեն այսպիսի տեսք, թետա 0-ն մեր մոտ 0 է, բարձրացված օրինակն ենք դիտարկում, եւ եթե փորձենք այստեղ մեր հիպոթեզի փոխարեն դեղադրել մեր թետա 1 x-ը, ապա հանգստանանք հետեւյալ տեսքը, եւ եթե շարունակենք նայել եւ m-ի փոխարեն դնենք 3, քանի որ ունենք 3 կետ, եւ 3 գումարելիները այսպես բացած գրենք, գումարելիների քառակուսիները, ապա կստանանք հետեւյալ արտահայտությունը, որտեղ 1-ը, այստեղ 1-ը, դա մեր թետա 1-ն է։ Հետո փորձենք մեր x1, y1, x2 եւ y2, x3, y3-ի արժեքները նույնպես տեղադրել
մեր մոտ այս կետերի արժեքները 1-ի դեպքում 1 էր, 2-ի դեպքում 2, 3-ի դեպքում 3, այսինքն եթե տեղադրենք, ապա կստանանք, որ ստանում ենք 0, իսկ այստեղ ստեղ նույնպես 0, այստեղ նույնպես 0 եւ 0-ների քառակուսիների գումարը բազմապատկած ինչ որ թվով ստանում ենք 0։ Այսինքն, թե մեր կորստի ֆունկցիան 1 արժեքի դեպքում հավասար է 0։ Եկեք նկարենք այդ կետը, ինչ է նշանակում։ Այսինքն ունենք 1-ի արժեքի դեպքում թետա 1 արժեքը, երբ որ 1 էր, մեր կորստի ֆունկցիային հավասար է 0, այսինքն դա համապատասխանում է այս կետին։ Հիմա եկեք մի ուրիշ թետա 1-ի համար դիտարկենք, նորից բարձրացված օրինակն ենք շարունակում նայել, երբ որ թետա 1-ը հավասար է 0.5։ Այդ դեպքում մեր հիպոթեզը կունենա հետևյալ տեսքը, այսինքն ահա 0 համապատասխանում է 0.5 անգամ x ֆունկցիան, այսինքն ցանկացած x արժեք նա կիսում է, այսինքն 4-ի դեպքում կստացվի 4 անգամ 0.5 2, 2-ի դեպքում կստացվի 1, 3-ի դեպքում 1.5։ Այս դեպքում նորից փորձենք հաշվել մեր կորստի ֆունկցիան 0.5 անգամ 1 հանած 1 0.5 մեր թետա 1 արժեք բազմապատկած 2, նորից էլ մի տեղ տեղադրել ենք 3, 3 գումարելի ունենք, եւ եթե հաշվենք այս արտահայտությունները կստանանք հավասար 0.58։ Եկ այդ կետն էլ դնենք մեր հարթության վրա, 0.5 դեպքում ստացանք 0.58, ընդհանրենք այս կետը 0.58-ին է համապատասխանում։ Հիմա փորձենք հաշվել մեր թետա 1-ի, վերցնենք թետա 1-ը հավասար 0, այդ դեպքում մեր հիպոթեզը հավասար կլինի այս արտահայտությանը, այսինքն x-ի ցանկացած արժեք համապատասխանում է 0, այսինքն մեր հիպոթեզը միշտ հավասար է 0, այսինքն նա համընկնում է x առանցքի հետ, կամ ընկած է x առանցքի վրա, ցանկացած x արժեքի դեպքում ստանում ենք 0։ Նորից եկեք հաշվարկենք մեր կորստի ֆունկցիան։ Իդեպ կորստի ֆունկցիան, եթե նկատենք, հաշվում է մեր ֆունկցիայի արժեքը, ինչքանով է հեռու մեր y1-ից ֆունկցիայի երկրորդ x2-ի դեպքում այս արժեքը մեր մոտ 0 է, ինչքան է հեռու y2-ից եւ այս հեռավորությունը։ Եվ դրան քառակուսի ենք բարձրացնում, գումարում ենք իրար, բազմապատկում ենք այս թվը, ստանում ենք 2.3։ Այդ կետն էլ, որ տեղադրենք մեր արդյունքի վրա, կստանանք այս երրորդ կետը։ Եթե փորձենք ավելի շատ թետա 1-երի արժեքների համար հաշվել մեր կորստի ֆունկցիան, կտեսնենք, որ նրանք ստացվում են մոտավորապես այսպես կետեր, որոնք մաթեմատիկայի դասից մենք կարող ենք վերհիշել, որ նմանացնում են մեր պարաբոլայի, այսինքն ունի հատավյալ տեսքը մոտավորապես, եւ այստեղից կարող ենք տեսնել, որ թետա 1-ի 1 արժեքի դեպքում մենք կորստի ֆունկցիան ունենք ամենանվազագույն արժեքը, որը համապատասխանում է 0-ին։ Հիշենք, որ կորստի ֆունկցիան միշտ ոչ բացական է, քանի որ նա գումար էր դրական ոչ բացական թվերի, բազմապատկած ինչ-որ դրական թվով,
Այսինքն ինքը միշտ 0 կամ մեծ է, եւ այս դեպքում կոնկրետ մենք կարողացել ենք ստանանք 0 մեկ արժեքի դեպքում, թեթա 1-ի դեպքում մենք ստացել ենք կորստի ֆունկցիայի արժեք հավասար 0-ի։ Հիշենք, որ մեր նպատակն էր գտնել այնպիսի թեթա, որի դեպքում մեր կորստի ֆունկցիան կլիներ մինիմալը, ինչպես արդեն նշեցինք, այսինքն դա 1 էր, այս թեթա 1 հավասար է 1 էր, եւ այսպիսով կտանք մեր նպատակը, հասանք մեր նպատակին։ Այսպիսով եկեք ամփոփենք այս դասին, նայեցինք պարզեցված հիպոթեզի դեպքում, ինչպես կարելի հաշվել կորստի ֆունկցիան եւ գտնել, որ պարամետրերի դեպքում է հասնում նա իր մինիմումին։ Մյուս դասին կնայենք ավելի մանրամասը, թե ինչ է լինում, երբ թեթա 0-ն 0 չէ, որ ավելի լավ պատկերացնենք գծային ռեգրեսիան ավելի ընդհանուր դեպքում, ոչ պարզեցված դեպքում։